Արգելի գործընկերներ, այժմ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 52-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն ազգային ժողովի պատգամավորներ Գևոր Պետրոսյան և Տիգրան Ուրիխանյանի նկատմամբ հայտարարվում է նախազգուշացում։ Ինչպես։ Դնում եք դուք։ Դահլիճում խնդրում եմ լռություն, ես պետք է հասկանամ իմ գործողությունը։ Դիմակը կրում եք, պարոն Ուրիխանյան։ Հա, չէ երևում, չեք կրել։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ուրեմն ազգային ժողովի պատգամավոր Գևոր Պետրոսյանի նկատմամբ հայտարարվում է նախազգուշացում։